Դուք ռոպագանդում եք այդ ամեն ինչը։ Հա։ Այստեղ նման բան եք տեսնում։ Հա։ Այստեղ ինչ-որ նման դրասած ֆրազա եք հիմա։ Հարգելիս, ես այս կտերը ինչ որ ստեղ դրված է։ Ես բազմիցս ուսումնասիրել եմ ձեր հետ միասին։ Ու այս կտերի միջոցով որ դուք ռոպագանդում եք սերական այդպիսի տարազայնությունները եւ նմանությունները, միասեռամուսնությունները, լեզվյան տրանսների հղիանալ չցանկանալը, Էդի իմ ազգի ինքնարժեքին արժե համակարգին դեմ է։ Դուք իմ երկրի մեջ եք գտնվում ու ռոպագանդում հասկանում եք։ Հա՞։ Այդ դրա համար եք հիմա ասում 100 հոգուց ավել եթե լիներ կզգուշացնեինք, բախենք 15 հոգու։ Կներեք, դուք ոստիկանությունից եք։ Ոչ, քաղաքական գործունեություն եմ ես ծավալում ու ես չեմ ընդունում, որ ինձ ձեր կարծիքը լսեցինք, այստեղ էլ արձանագրվեց։ Դուք իրավունք ունեք ձեր ակցիան իրականացնելու, ես էլ ունեմ իմ ձայնը բարձրացնելու ուստեղ, որ չեմ ընդունում իմ երկրում նմանատիպ երևույթներ, եթե դուք Համաձայն եք, որ ես իմ աջակիցներին կանչեմ գան։ Բարձրաձայնեցի։ Մնացեք, չէ, ես կմնամ ու կբարձրաձայնեմ ու կգան ու ձեզ կլարեն ստեղից, քանի որ դուք չունեք այդ իրավունքը, կաննեք ու ռոպագանդեք լեսբիան ու տրանս երևույթներ իմ երկրում։ Դենա քարոզողներից գլխավորը այդ կայնածը ոչ չեն տենում։ Որտեղ է կանգնած։ Ակցիան դրանա վերաբերում։ Դեհսա ես էլ իմ աջակիցների կկանչեն, կտեսնենք որը Սաշային, որ ասում է, ես էլ իմ երկինա, ես էլ ինչ ուզենան կանեմ։ Դուք լեսբիան եք։ Ոչ, դուք լեսբիան եք։ Դե եթե ես կարող եմ հայտարարեմ, որ գետերոսեքսուալ եմ, նորմալ երևույթ է։ Դե լավ, հայտարարեք։ Հա, դուք քիչ են կարող ձեր սեռանական կողմնորոշման մասին հայտարարեք։ Իսկ ձեր իրավունքն է՞ տենց հարցեր բարձրաձայնել։ Դե բնականաբար, եթե դու իմ դու եթե դու հետաքրքրված ես նրանով որ փորձանեք վարկը, ես ուզում եմ դա հենց շեշ տվի, որ ես հետերոսեքսուալ եմ ու նորմալ։ Հա՞։ Համենայն դեպս ես չեմ գոռում, որ ես լեսբիան եմ ու չեմ ուզում երեխա ունենալ։ Էստա չայի մարժը։ Ահա հենա գլխավորը, ազգային ժողովից է խոսացել այդ մասը։ Այսինքն ձեզ ինչ ու կարող եք մեզ ինչով դուք մեր ազգը կործանեք, մենք մեզ ինչով բավարարվենք։ Մենք ձեզ ինչ ոչ ուտել չեմ մոտիկալացնել։ Եթե ասելու բանը չունեմ, ո՞նց ասես։ Ես ասում եմ, ես ասում եմ, ես ասում եմ, ես ասում եմ։